երկու օր առաջ Միքայել Մինասյանը գարձ գախտնազերծեց այդ տխրարճակ փաստաթուղթը եւ ինչպես ամբողջ աշխարհը այնպես հայ ժողովուրդը մեկ էլ իմացավ որ այս խամաճիկը հիմա էլ բանակցում է սահմանազատման փաստաթուղթը նա ցանկանում է սահմանազատել Հայաստան Արցախից դրանով նա ասում է այս կողմ Հայաստան է այն կողմ ներառյալ Արցախը Ադրբեջանը ղալատ է անում Նիկոլ Եվ պատահական չէ, որ գաղտնազերծման հաջորդ իսկ օրը Ալիևը հայտարարեց, որ նրանք պատրաստ են խաղաղության պայմանագիր ստորագրել Հայաստանի հետ, առևտուր անել Հայաստանի հետ եւ կրկին շեշտեց, որ Արցախի կարգավիճակը այլևս փակված է։ Ղալատ է անում Իլհամ Ալիև։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը հայտարարեց, որ տեղյակ չեն նշված փաստաթղթի մասին, իսկ արտգործնախարարը հայտարարեց, որ մտադիր է հրաժարական տալ իր պաշտոնից, որը հետո հերկվեց Ռուբեն Ռուբինյանի կողմից։ Այսօր Նիկոլ Փաշինյանին հրավիրեց եւ քննարկեց վերոնշյալ հարցը Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Ասեմ, որ մեր արևմտյան գործընկերները խիստ մտահոգված լինելով նշված փաստով գործուղեցին Եվրոմիության դեսպաններին Սյունիք տեղում վիճակին ծանոթանալու նպատակով որից հետո այնտեղ գործուղվեցին Եվրամիության անդամ երկրների ռազմական կցորդները։ Իր խիստ անհանգստությունը արտահայտեց Պարսկաստանը, ասելով, որ խիստ զայրացած է նման փաստով եւ մտադիր չէ թույլ տալ, որպիսի Հայաստան-Իրան սահմանը վերցրի այլ երկրների եւ այլ ուժերի վերահսկողության ներքո եւ մեր ունեցած տեղեկությամբ մոտ մի քանի օր առաջ Հայաստանը ժամանել Իրանցի բարձրաստիճան 10 գեներալներ։ Հայտնի դարձավ, որ վերենշված փաստաթղթին գոյություն ունի գաղտնի հավելված երեք կետից բաղկացած, որի մասին Նիկոլ Փաշինյանից բացի տեղյակ է միայն մեր նախկին վայ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը եւ նախկին Նիկոլ Փաշինյանի նախկին խոսնակ, վայ խոսնակ Վլադիմիր Կարապետյանը, որը նաեւ պատասխանատու է Փաշինյան Ալիև կապի իրագործման հարցում եւ այդ կետերի շուրջ այդ կետերը վերաբերում են Հայաստանի որոշ տարածքների վերադարձմանը սրանք փաստեր են որոնք ես դիտավորյալ թվում եմ որպեսի ցույց տամ թե ինչպիսի իրարանցում է քաոս է խոճապ է տեղում հիմա այս հարցի շուրջ եւ որպես դրա մեկ այլ ապացույց Դմիտրի Պեսկովի անդրադարձը այս փաստաթղթին, որում նա ասեց, որ նյութը այնքան զգայուն է, որ նա խորհուրդ է տալիս հավատալ միայն պաշտոնական լուրերին։ Պարոն Պեսկովին կուզենայի ասել, որ եթե մենք պաշտոնական լուրերին հավատանք, ապա այնպիսի տպավորություն կստեղծվի, որ Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցն է, որ Ռուսաստանը ապահովում է Հայաստանի անվտանգությունը եւ երաշխավորում է Հայաստանի անվտանգությունը։ Այդպես է դա ժողովուրդ։ Մենք ազգային ժողովրդավարական բևեռը ամենայն պատասխանատվությամբ հայտարարում ենք, որ Հայաստանի Հանրապետության սահմանների
սահմանազատումը եւ սահմանանշումը կատարվելու է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ներքո միջազգային հանրության խորհրդի միջազգային հանրության վերահսկողությամբ եւ մեր արևելյան դաշնակիցների վերահսկողության ներքո Արցախի հարցի համապարփակ լուծման պայմանում միայն ու միայն մոտ ապագայում, երբ Հայաստանի Հանրապետությունում կձևավորվի ազգային իշխանություն եւ այդ իշխանությունը կհրճակի առաջին Հանրապետության իրավահաջորդությունը վերադիրանալով Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իրավունքներին, մենք հետամուտ կլինենք Հայաստան-Ադրբեջան, ինչպես նաև հետագայում Հայաստան-Թուրքիա սահմանների սահմանազատմանը։ Մինչ այդ որևէ խամաճիկ, որևէ քաղաքական ուժ դրա մասին խոսելու անգամ իրավունք չունի։ Հայ ժողովուրդը արթնանում է, հայ ժողովուրդը այլևս թույլ չի տա իր իրավունքների ոտնահարում։ Մենք այլևս մեր պարտքը պիտի կատարենք հազարավոր մեր տղաների թափված արյունը իմաստավորելու և մեր գալիք սերունդների ապահով և արժանապատիվ կյանքը ապահովելու։ Նիկոլ Փաշինյան եւ նրա հետևորդներ, նրա քաղաքական ուժ հայ ժողովրդի եւ ազգային ժողովրդավարական Բևեռի անունի ձեզ բարի խորհուրդ, վերջացրեք ձեր խաղերը, դրեք մի կողմ ձեր դավերը եւ հանգիստ թողեք հայոց հողը Եվ հայ ժողովրդին Հայ ժողովուրդը իսխանը դիտակցել է եւ լի է վճռականությամբ 2018 թվականին թույլ տված իսխանը ուղղելու Հայ ժողովուրդը ուղղելու է իսխանը երբևիցե դա լինի եւ ինչպես որ դա կլինի լինի դա ընտրությունների միջոցով, թե լինի դա ցասման եւ ըմբոստության միջոցով։ Հաշված ամիսներ անց առաջին հանրապետությունը վերածնվելու է։ Հաշված ամիսներ անց մենք վրընտելու ենք այս երկրից բոլոր նախկին եւ ներկա կրեմլահապատակ Եվ թերքահապատակ խամաճիկներին եւ դավաճաններին Ազատ անկախ Հայաստան Ազատ անկախ Հայաստան Ազատ անկախ Հայաստան Հարգելի ժողովուրդ Ազգային ժողովրդավարական Բևեռը Իր վրա է վերցնում արտգործնախարարության եւ այսպես կոչված կառավարության չարած գործը անելու պատասխանատվությունն ու բեռը ժողովրդային դիվանագիտության ծանր բեռը վերցնելով հանդերձ մենք հետամուտ ենք եւ այլևս հետամուտ ենք լինելու մեր արևմտյան դաշնակիցների հետ բանակցելու եւ նրանց հրավիրելու այս տարածաշրջան, նրանց հրավիրելու Հայաստան, տեր կանգնելու հայ ժողովրդին եւ բազմաչարչար հայոց հողին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։